մազերի փոխհատվածման մասնագիտացված կենտրոն։ Այսպես Ադրբեջանի համար ջանքերը թվում է թե արդյունք տվեցին, այնինչ հնարավոր չէր պատկերացնել ընդամենը 1 տարի առաջ, այսօր արդեն իրականություն է ու այդ իրականությունը երեք շրջում է Ստեփանակերտի փողոցներով, ներողություն միաժամանակ շոյելով Ալիևի ինքնավստահությունն ու բավարարելով Մարիա Զախարովային։ Երկրորդի մասին հաղորդման երկրորդ մասում կխոսենք, որովհետև ուղիղ եթերում տեղի ունեցածը որպես հայտարարություն, ներողություն եմ խնդրում, այլ կերպ բնութագրել անհնար էր, իսկ առաջինի մասով Իլհամ Մեհրիբանի Ալիևի մասով կխոսենք հիմա, որովհետև բազմաթիվ հայտարարություն են հնչել, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի կողմից, ոչ միայն պոլիտիկոյին տված հարցազրույցի շրջանակներում, այլ նաև ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի շրջանակներում, սակայն ցավոք ոչ թե Ալիևի բացթողումների մասին պիտի խոսենք, այլ ձեռքբերումների ֆոնին, ինչն ուղղակի կապված է Հայաստանի Հանրապետության ու Արցախի իշխանությունների քաղաքական, դիվանագիտական ու անգամ հումանիտար տապալումների հետ։ Թեպետ պաշտոնական Ստեփանակերտն ու պաշտոնական Երևանը բոլոր մեղքերի մեջ մեղադրում են միմյանց, առաթող ստեղծելով ռուսական կողմի համար մանիպուլացնելու իրավիճակը եւ մեկին եւ մյուսին միաժամանակայինը եւ Ստեփանակերտը եւ Երևանը։ Ալիևը իրականություն է դարձնում այն, ինչի մասին, եթե լսել օրինակ Վազգեն Սարգսյանը 1994 թվականին Մոսկվայում կնքվող հրադադարի ստորագրման պահին, առնվազն մի լավ կծիծաղ էր։ Բայց խնդիրն այն է, որ Հայաստանն ու Ռուսաստանը, Ադրբեջանն ու Թուրքիան էլ այլևս 1994-ի երկրները չեն ու դրանք վերափոխվել են, մեկը դեպի լավ, մեկը դեպի վատ։ Ու հենց այդ համատեքստում է գուցե Փաշինյանը պոլիտիկոյին տված հարցազրույցում փաստում մեջբերել։ Ուկրաինայի իրադարձությունների հետևանքով Ռուսաստանի կարողությունները փոխվել են այս իրավիճակում, մեր ռազմավարությունը պիտի լինի այն, որ փորձենք առավելագույնս նվազեցնել մեր կախվածությունը ուրիշներից։ Չի կարող լինել տարբերակ, որ Հայաստանը վերածվի Արևմուտքի եւ Արևելքի, Հյուսիսի եւ Հարավի պրոքսիի։ Սա անթույլատրելի է մեջբերման համար։ Սրանից զարդ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը անորոշ ժամկետով հետաձգելու առաջարկը 2022 թվականը արդեն ազգային ժողովում է ասել։ 2022 թվականի հուլիս-օգոստոսին բերել էր Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչ Խովաևը, հայկական կողմի իհարկե բոլոր առաջարկները ընդունել է ինչպես նախկինում, բայց ինչպես գիտեք, սեպտեմբերյան պատերազմի շրջանակներում ամեն բան չեղարկվեց եւ Ադրբեջանը ֆիքսեց իր ծավալապաշտական նկատումները Հայաստանի նկատմամբ։ Իսկ Հայաստանը պաշտոնապես, ոչ պաշտոնապես, ուղիղան ուղղակի դիմելով Հապկին, այդպես էլ Հապկից օգնություն չստացավ։ Սակայն եղածը եղած է ու աղդամով ճանապարհը դարձել է օրինակ այս պահին բոլորի կողմից ընդունելի մի տարբերակ։ Սա եւս 1 տարի առաջ պատկերացնել չէին կարող։ Այն վաղուց արդեն ընդունելի է նաեւ Ռուսաստանի Դաշնության համար։ Սա խոսում է այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը ի սկզբանե գուցե բոլոր ձվերը մի զամբյուղում տեղավորելու հետևանքով է հասել նրան, որ դրանք միանգամից ջարդվել են ամենաանհարմար պահին, ու այս մասով եւս Փաշինյանը ասելիք ուներ պոլիտիկոյին։ Մեջբերեմ, իդեպ հարցազրույցը ամբողջությամբ կդիտեք մեր եթերից հետո։ Մոդելը, որով մեր հարևանների հետ խնդիրների ժամանակ ուրիշներին հրավիրում ենք մեզ պաշտպանելու, անկախ նրանից թե ում ենք հրավիրում, բավականին խոցելի է մեջբերման համար։ Ասել է, թե Փաշինյանն այլևս ընդունում է, որ մարդ բերելով հարկ չի լուծվում, եթե ինքը լուծման միջոց չունի։ Եվ նույն կոնտեքստում շարունակում է, պնդելով, որ Լեռնային Ղարաբաղում իրավիճակը ենթադրվում էր, որ պիտի լիներ ռուս խաղապահների պատասխանատվության գոտին, և քանի դեռ այս խնդիրները կան, նշանակում է ռուս խաղապահները ձախողել են իրենց առաքելությունը։ Ես վստահ եմ, որ վաղը արդեն Մարիա Զախարովան սրան առանձին անդրադառնալու է։ Ապա ավելի ուշ արդեն ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ Փաշինյանը անդրադառնում է մեկ այլ ոչ պակաս անվտանգային կարևոր խնդրի՝ կոմունիկացիաների ապաշարջափակմանը։ Նախ լսենք, հետո մեկնաբանենք։ Արդյոք մենք դեմ ենք տարածաշրջանի տրանսպորտային երթուղիների բացմանը, ոչ կողմ ենք եւ կողմ ենք, որ ինչպես Ադրբեջանը եւ Թուրքիան Հայաստանի տարածքով, այնպես էլ Նախիջևանը եւ Ադրբեջանի արևմտյան շրջանները Հայաստանի տարածքով հաղորդակցվեն։ Արդյոք մենք դեմ ենք, որ Հայաստանի տարածքով անցնեն տարածաշրջանային գազամուղեր, նավթամուղեր, էլեկտրական հաղորդման գծեր, ոչ մենք դեմ չենք, ընդհակառակը շահագրգռված ենք այդ ծրագրերով եւ հետաքրքրված ենք այդ ծրագրերով։
Եվ այդ ամենը պետք է տեղի ունենա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և իրավազորության սահմաններում, ինչպես նաև մյուս երկրների ինքնիշխանության և իրավազորության սահմաններում։ Մեզ համար անընդունելի, այսինքն մենք այս բոլոր նախագծերին ոչ միայն կողմ ենք, այլև ինքներս անկեղծ ասած շահագրգռություն ենք ցույց տալիս այդ նախագծերի իրագործման համար, և սա նորություն չէ, սրա մասին բազմիցս խոսել ենք։ Մեզ համար անընդունելի է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը կամ իրավազորությունը որևէ կասկածի տակ կերպ, կասկածի տակ դնող որևէ հայտարարություն, մեզ համար դա ոչ միայն անընդունելի է, այլև դա մեզ համար կարմիր գիծ է։ Եվ այո, այս համատեքստում կարիք ունենք անդրադառնալու նաև Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին։ Հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետություն-Ռուսաստանի Դաշնություն հարաբերությունների համատեքստում կողմնորոշվում է ռուսաստանցի իր գործընկերոջ հայտարարություններով։ Ուշադիր հետևել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հայտարարություններին, որոնք վերջինս արել էր նախորդին, և այնտեղ Վլադիմիր Պուտինն ասում է, որ Հայաստանի հետ հարաբերություններում խնդիրներ չկա։ Հետևաբար Փաշինյանը փաստում է, որ եթե Պուտինը ասում է, որ խնդիրներ չկան, էլ ինչ եք ուզում։ Դրանից անմիջապես հետո արդեն Նիկոլ Փաշինյանը անդրադառնում է Հռոմի ստատուտին, ասելով՝ «Մեջբերեմ, Հռոմի ստատուտը իմ դիրքորոշմամբ և մեր խորհրդարանական գործընկերների աջակցությամբ վավերացվելու է լիարժեք, և դա որևէ կապ չունի Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների հետ, դա կապ ունի Հայաստանի անվտանգային խնդիրների հետ»։ Սա էլ Փաստորեն Փաշինյանը ասում է, ի պատասխան Մարիա Զախարովայի այսօրվա ասուլիսին, որին կանրադառնան հաղորդման երկրորդ մասում, խոսելով ի դեպ դրա մասին, Զախարովան ասել էր, որ սա ոչ բարեկամական քայլ է, արձագանքելով դրան Փաշինյանը անդրադառնում է նաև ստատուտին։ Հիմա գնանք կարմիր գծերին։ Այս ամենին զատ, այլևս կարմիր գիծ չէ, կարծես Աղդամի ճանապարհը, որով ռուսական հումանիտար բեռը հաջողությամբ հատեց ԽԱՊ-ի անցակետն ու մտավ Արցախ։ Այդ ճանապարհը ընդունելի է նաև Եվրոպայի խորհրդի ու Ամերիկայի միացյալ նահանգների համար։ Այսօր ԵՀ նախագահ Շարլ Միշելի Գրասենյակը անդրադարձ կատարեց Աղդամասկերյան ճանապարհով ռուսական մարդասիրական մեքենայի մուտքին Ստեփանակերտ, ու խոսելով այս մասին Լաչինի Միջանցկի շահապաշարջապակման լուրերին անդրադառնալով խոսնակը մասնավորապես հայտարարեց, գրասենյակից հայտարարեցին, մեջբերեմ, իրավիճակը տեղում արագորեն վատանում է, կարևոր է ապահովել Ղարաբաղի հայերին առաջին անհրաժեշտության ապրանքների մատակարարումը։ Աղդամ Ասկերան երթուղու բացումն այսօր կարևոր կայլ է, որը պետք է նպաստի նաև Լաչինի միջանցքի վերաբացմանը։ Մենք կոչ ենք անում բոլոր շահագրգիռ կողմերին ցուցաբերել պատասխանատվություն և ճկունություն, ապահովելու, որ ինչպես Լաչինի, այնպես էլ Աղդամ Ասկերան երթուղին օգտագործվեն։ Եվ ուշագրավն այն է, որ եթե նախկինում հայտարարությունների մեջ ԵՀ նախագահը կամ նրա գրասենյակը առաջնահերթությունը տալիս էին Լաչինի միջանցքին, նշելով, որ դրան այլընտրանք լինել Աղդամի ճանապարհը չի կարող, ապա այսօր արդեն Միշելի գրասենյակը նախ հիշատակում է Աղդամի ճանապարհը, ապա նոր անդրադառնում Լաչինի միջանցքին, մեջբերեմ, մենք վերահաստատում ենք մեր խորը համոզմունքը, որ Լաչինի միջանցքը պետք է ապաշարջապակվի համաձայն անցյալի համաձայնագրերի և միջազգային քրեական դատարանի հրամանի, և ընդգծում ենք մեր հավատամքը մատակարարման այլ ուղիների օգտագործման վերաբերյալ իշա տեղի բնակչության մեջ բերմանաբար։ Ինչպես նկատեցիք, ԵՀ նախագահի համար Լաչինի միջանցքի այլընտրանքը գտնվել է ու դա Աղդամի ճանապարհ, ալիևը ստիպեց լղոզել նախկին կարմիր գծերն ու հասավ ցանկալի արդյունքի։ Հիմա դառնանք արդեն Ամերիկայի միացյալ նահանգներին։ ՊԴՊ-ի լրատվության պատասխանատուն փոխանցում է, որ վերջին 24 ժամվա ընթացքում Աղդամի ճանապարհով Լեռնային Ղարաբաղի անցել մարդասիրական ապրանքների մեկ խմբականակ, ուստի ևս մեկ անգամ կրկնում ենք մեր կոչը կոնկրետ թեմայով դեպի երկիր երկու միջանցքների բացման կարևորությունը, որպես կարճաժամկետ և որպես ավելի երկարաժամկետ երկու երկրների վերջնական համաձայնության գալը, ասել է Միլլերը։ Ինչպես նկատեցիք, Ամերիկայի Միացյալ Նահանգների ՊԴՊ-ի ներկայացուցիչը արդեն աղդամնել է անվանում միջանցք, ասելով՝ «Մեջբերում եմ կրկին դեպի երկիր երկու միջանցքների բացման կարևորությունը»։ Մեջբերմանաբար պատրանքների մեջ ընկնել պետք չէ, կարծելով թե Միլլերը Արցախը անվանել է երկիր, որովհետև անգլերենում state բառը կարող է ընկալվել կամ մեկնաբանվել տարբեր կերպ։ Հիմա այս ամենի ելակետը տորթի վրա
Մակ գլխավոր քարտուղար Գուտերեշի հայտարարություն էր, կամ նրա խոսնակի առայն, որ բանաձև պահանջելուց առաջ նախ հիշեք նախորդ 4 բանաձևերը Լեռնային Ղարաբաղի մասով, որոնք ի կատար այդպես էլ չեն ածվել։ Կոչ են կանում հարգել Ադրբեջանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, պնդել է Գուտերեշի մամուլի խոսնակ Դյուժարիկը, պատասխանելով հարցին, թե որն է Մակի դիրքորոշումը Արցախում տեղի ունեցած նախագահական ընտրությունների վերաբերյալ։ Մեջբերեմ ուղիղ։ Ցանկանում ենք հիշեցնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը, որոնք երաշխավորում են Ադրբեջանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, եւ կոչ են կանում հարգել դրանք ամբողջությամբ։ Իրավիճակը հիշեցնում, էլ ավելի բարդացավ, երբ Արցախում անցկացվեցին նախագահական նորընտրություններ։ Կցանկանայի օրինակ նշել, թե քանի երկիր այս մասով դրանք չի ճանաչել, ըստ էության փաստելով, որ բացի ՄԱԿ-ից, Եվրամիությունից մնացածից կան հստակ կոնկրետ երկրներ, որոնք չեն ճանաչել, որ դա որոնք իդեպ սրանով ցույց են տալիս, որ նաև չեն ճանաչում Արցախի անկախությունը։ Անկամ Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանը չի ճանաչել այդ ընտրությունը, չշնորհավորելով պաշտոնակցին, որ մնաց նեղանանք, որ սույն ընտրությունը պաշտոնապես չեն ճանաչել, օրինակ Մոլդովան, Ուկրաինան, Ռումինիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Հունգարիան, Ղազախստանը, Ղրղստանը, Ուզբեկստանը, Վրաստանը, Մեծ Բրիտանիան ու Պակիստանը, դե Ադրբեջանի ու Թուրքիայի մասին այլևս չեմ խոսում։ Իսկ ընտրությունները չճանաչած միությունների շարքում է նույն Եվրամիությունը, հայտարարությունը եղել է, ու մի շարք մուսուլմանաթյուրքական կառույցներ։ Եվ ուրեմն Բաքուն ունի ռազմավարություն ու մեզ երկար թվացող, սակայն իրականում շատ կարճ թվաց 3 տարում բռնապետ Ալիևը փողով է, ուժով է, թե գուրգուրանքով է բոլորին համոզում է այն, ինչն ինքն ուզում է։ Իսկ ինչ ենք անում մենք ՄԱԿ գլխավոր քարտուղարի խոսնակի հայտարարությունից հետո, հասկանալով, որ անգամ բանաձևի ընդունման քիչ շանսեր ունենք, եթե անգամ այդ բանաձևը փորձի ՄԱԿ անվտանգության խորհուրդ մտցնել անդամ մշտական անդամ Ֆրանսիա։